Նինոց Մինդայի մունիցիպալիտետում մարզական կյանքն առաջ տանելու համար հիմնովին կառուցվեցին եւ վերանորոգվեցին մարզադաշտեր եւ սպորտդպրոցները։ Տարիներ առաջ Նինոց Մինդա քաղաքում կառուցվեց սպորտդպրոց, որտեղ պարապում են տարբեր տեսակի մարզաձևեր։ Սակայն ունենալով մեկ մեծ դահլիճ, անհարմար էր միաժամանակ անցկացնել մի քանի պարապմունքներ։ Ուստի որոշվեց առկա մարզադաշտինքից կառուցել մեկ այլ, ավելի հարմար մարզադպրոց։ Հայտարարվեց մրցույթ, այն շահեց օվալ սահմանափակ պատասխանատվության ընկերությունը։ Այսօր արդեն տեղում ընթանում են հողային աշխատանքներ, որոնք կշարունակվեն մինչև եղանակային պայմանների վատթարանալը։ Մանրամասների մասին տեղեկացանք Նինոց Մինդայի մունիցիպալիտետի շինարական հարցերով մասնագետ Արարատ Դարբինյանից։ Ինչպես գիտեք, մենք ունենք սպորտ կոմպլեքս, այսպես ասած սպորտ դպրոցը, որ ունի դահլիճ, մի հատ մեծ դահլիճ, քանի որ այդ դահլիճը, այսինքն մեր ժողովրդի պահանջները ներկայությամբ չի բավարարում, դրա համար մերյան նախատեսավ նորից դրանքից երկրորդ կորպուսը կառուցելու համար։ Երկրորդ կորպուսը կառուցելու համար հայտարարվեց տենդեր, տենդերը շահեց օվալ կազմակերպությունը, որը շահել այդ սուման 858,000, մենք նախատեսել ենք երկու ետապով կառուցել, այսինքն կառուցել մինչև, այսինքն ծմբրան այդ ցայդերն ընկնելը, դրանից հետո մյուս տարի շարունակելի։ 858,000-ը, եթե ինքը կարողանա այս տարի լրիվությամբ վերջացնել, եղանակներից է կախված, լավ եղանակ եղավ, կարող է վերջացնել։ Հիմա երևի թե դուք եղաք տեղում և տեսեք, որ կատարվում է հողային աշխատանքները, այսինքն սկզբնական էտապն է, կատարվում, դե սկզբնական շրջանի համար, ինչ ասեմ, դա իրենից ներկայացնում է այդ շենքը երկու մեծ դահլիճ, իրաբոլոր հարմարություններով, ասենք թե հանդերձարան, սանհանգույցներ, որակն էլ հլը շինարարությունը կատարվի նոր, ասենք թե ինչ ձևի կստացվի։